Երևանում բացված Իրինա Ռոդնինայի անվան գեղասահքի մարզադպրոցը նոր դռներ է բացում մարզաձևի սիրահարների համար։ Այն միջազգային չափանիշներին համապատասխանող առաջին սահադաշտն է Հայաստանում, որը գեղասահորդներին հնարավորություն կտա մարզվել անվճար։ Մենք հետ չէինք մնում, մեր թիմը երբ մեկնում էր մրցումների, ասում էին հայերն են եկել։ Այսինքն մենք ինչ-որ չափով կոնկուրենցիա ունեինք։ Միջև սահադաշտի բացվելը հայ գեղասահորդները մարզվում էին արտասահմանում, այժմ մարզվելու ու միջազգային մրցաշարերին նախապատրաստվելու համար արտասահման մեկնելու կարիք չկա։ Ռոդնինայի անվան դպրոցում մարզվում են մոտ 180 մարզիկներ։ Դրսում մարզվող հայ գեղասահորդներ Սլավիկ Հայրապետյան, Անաստասիա Գալուստյանը և Թինա Կարապետյան, Սիմոն Սենեկալ Զույգն արդեն Հայաստանում մարզվելու ցանկություն են հայտնել։ Շատ մարզիկներ եւ մարզիչներ արդեն հայտնել են իրենց ցանկությունը վերադառնալ Հայաստան եւ մարզվել Հայաստանի Հանրապետությունում։ Մարզիչները նշեցին, որ իրենք չեն հրաժարվելու արտասահմանում մարզվելու հնարավորությունից, քանի որ հավաքները շատ կարևոր են մարզիկների հմտությունները զարգացնելու համար։ Անպայման հավաքներ կազմակերպվում են ամեն պարագայում, հավաքները անհրաժեշտությունն է։ Դրա համար մեր մարզիկները կլինեն ինչպես այստեղ, այնպես էլ կմարզվեն նաև Հանրապետությունից դուրս։ Մարզիչները նախ աշխատելու են եղած մարզիկների հետ։ Անաստասիա Գալուստյանն արդեն ձեռք է բերել պատանիների օլիմպիական խաղերի ուղեգիր, եկող տարի էլ մասնակցելու է աշխարհի ու Եվրոպայի առաջնություններին։ Հայաստանը ներկայացնող մարզիկները 2016-ին մասնակցելու են վարկանիշային մրցաշարերի։ Գրիգոր Ավետիսյան, Նարեկ Գալստյան, ժամը 3:00-ական։